Ողջույն, եթերում Զինուժն է, մենք ամփոփում ենք հետ պատերազմյան հերթական շաբաթը։ Զինված ուժերը շարունակում են համալրել նոր բնագծերը եւ իրականացնել պետական սահմանի պահպանությունը։ Այս եւ այլ թեմաների մասին նախամառոտ։ Նոր բնագծեր Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևելյան պետական սահմանին զինված ուժերը զբաղված է ենթակառուցվածքների տեղադրմամբ։ Հերոսներ, որոնք միայն հիմա ժամանակ ունեն պատմելու սխրանքների եւ մարտական հաջողությունների մասին, Քարվաճառի արծիվների ոդիսականը։ Ինտենսիվ ընթանում են զոհված զինծառայողների մարմինների որոնողական աշխատանքները, գերիներին վերադարձնելու բանակցությունները։ Կյանքը պատերազմից հետո վերականգնողական կենտրոնի ուշադրության կենտրոնում մեր վիրավոր զինծառայողներն են։ Եվ Մոնթե 63 ազգային հերոսին հիշելու մեծարել են հայրենիքի ապագա պաշտպանները։ Արցախում եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գոտիներում այս օրերին շարունակվում են տեղազնման եւ սահմանների ճշգրտման գործողությունները։ Համապատասխան համակարգերի կիրառմամբ կողմերը հստակեցնում են իրենց տեղակայման վայրերը, պահպանության գոտիները։ Ճշգրտումները շարունակվում են, այդուհանդերձ Հայաստանի զինված ուժերը մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումները զբաղեցրել են իրենց դիրքերը եւ անցել են ծառայության։ Հայաստանի պետական սահմանը լիարժեք վերահսկելի է եւ ճշգրտորեն պահպանված։ Իհարկե, Հանրապետության արևելյան սահմանագիծը դեռ երկար կառուցելու ամրապնդելու աշխատանք է ենթադրում։ Մեկնարկը տրված է, պաշտպանական գերատեսչությունը զուգահեռաբար զբաղվում է դիրքերի հենակետերի տեղադրմամբ ինժեներական միջոցառումներով։ Նաեռ Համբարձումյանն է ներկայացնում։ Սկզբից սխալ էր, չէր կարող, մեկս մեր տեղը ընկել է, ավելի խնդրեց։ Սոտք Քարվաճառ ճանապարհի այս հատվածում մեքենայի ընթացքը հետսետ է դանդաղում է, իսկ մոտակա կանգառում արդեն մեր մարտական դիրքերն են, նոր մարտական դիրքերը։ Սահմանագծման աշխատանքները դեռ ընթանում են, թե որ բարձունքները կմնան մեր հսկողության ներքո եւ թե որոնք կզբաղեցնի ադրբեջանական կողմը, դեռևս պարզ չէ։ Այնուամենայնիվ, մեր բանակի առաջապահ ստորաբաժանումներն արդեն մի քանի օր է այս հատվածում մարտական հերթապահություն են իրականացնում։ Մենք մասնակցել ենք մարտական բոլոր գործողություններին, խնդիրները փոխվել են։ Մեր առաջ դրված խնդիրներից մեկն է, որ պատրաստվենք ավելի ուժեղանանք ու ոչ մի վայրկյան չկորցնելով։ Հենց հիմա այս պահին համարտական պատրաստությունով, համազնակազմի պատրաստվածությունով, համարտական հենակետերի ամրապնդումով անձնակազմը կատարում է բոլոր աշխատանքները։ Նոր զբաղեցրած բնագծերում ակտիվ ինժեներական աշխատանքներ են ընթանում, նոր դիրքեր, նոր խրամատներ, ամեն ինչ նորից ու նոր շնչառությամբ, արդեն բոլորովին այլ շնչառությամբ։ Մեր ժամկետայիններն են 45 օր օմարի բարձունքն անարիք են պահել, տղաներն իրենց տեսածից, զգացածից են պատմում, վստահեցնում են, հակառակորդի հարձակման առաջին իսկ փորձերն անհաջողության են մատնվել, ջարդել են մինչև վերջին թշնամին, մի քանի անհաջող փորձից հետո այլևս չեն համարձակվել մոտենալ։ Զբաղեցրել է երկրորդ բնագից, թողել է հակառակորդը մտնի մարտական հենակետ, արդեն մեր ռեզերվների միջոցով, արդեն հետ քաշված անձնակազմի միջոցով, մեր հրետանու աջակցությամբ, գումարտակի հրետանու աջակցությամբ, սկզբից հրետանային հարվածներ ենք հասցրել մեր դիրքերի վրա, հետո անձնակազմը դիրքը հետագրավել։ Այդ հետ գրավման պրոցեսը տևել է ընդամենը 40-ից 50 րոպե։ Մեր տրամադրությունը եղել է շատ բարձր, մարտական։ Մենք մարտը վարել ենք շատ գերազանց, այդպես նրանք հետ են, այսպես ասած, փախել, չենք թողել, որ վերացնեն մեր մարտական դիրքերը։ Պատերազմի առաջին իսկ օրերին համացանցում հենց այս տղաների սխրանքների մասին մի քանի պատում տարածվեց։ Իրական պատմությունների իրական հերոսներն անկեղծանում են, օմարն իրենց է պահել, իրենք օմարը։ Ասում են, օմարն ուղակի սար չէ, օմարի հետ հաղորդակցվել պիտի կարողանաս։ Եթե հասկացար նրան, ուրեմն արդեն հաղթել ես։ Իսկ դա թուրքին երբեք չի հաջողվելու։ Նրանք կհասնեն օմարին, բայց օմարն իրենց անհաս կմնա։ Ճիշտ չենք ուզում այդ դիրքերը թողենք։ Բայց դե ինչ արենք, ստել կսարքենք, ստեից էլի մարտական հերթապահությունը կհատարենք։ Մեր ժամկետայինների հնարամտության եւ սպայակազմի արագ արձագանքման ու կողմնորոշման շնորհիվ հաջողվել էր հակառակորդին շրջափակման մեջ առնել ու գլխովին ոչնչացնել։
դուխը միշտ տեղնա եղե, ամեն ինչ շատ լավ ա եղե։ Հրամանատարների օգնությամբ հակառակորդին հետ ենք մղե, ամեն ինչ լավ ա եղե։ Սա այն է, ինչ պատմվեց նրանց մասին, ու դեռ շատ կպատմվի մեր զինվորի ու սպայի մասին, բայց ամեն ինչ չէ, որ կպատմվի, հայտնի կդառնա բոլորիս։ Շատ ու շատ պատառիկներ հավերժ կմնան զինվորի ու սպայի հոգում, պատերազմի հուշերը երբեմն այնքան զգայուն են, որ պիտի ներսում մնան, դրսի անցնող դարձողից փայփայված։ Պատերազմը փոխեց ամեն ինչ, պատերազմը ցավեցրեց, շատ ցավեցրեց, բայց պատերազմը սովորեցրեց նաև թե ինչպես է պետք ապրել։ Պատերազմը սովորեց որ պետք է լինել այնքան ուժեղ, որ թշնամին չհանդգնի հայացք նետել քո ուղղությամբ։ Նաերա Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Քարվաճառն այն անարիք ուղություններից էր, որտեղ հայկական զինված ուժերը անթերի են գործել պատերազմի օրերին, նահանջ չեն ունեցել, ավելին բարելավել են իրենց բնագծերը։ Այս հարցում անշուշտ փայլուն են գործել առաջնագծի տղաները։ Եվ ինչպես կանխատեսելի է, գերազանց արդյունքի հասել են հրետանավորները, օրինակները բազմաթիվ են։ Հայ հրետանավորներն այդ ուղությամբ հակառակորդին մեծածավալ վնաս են հասցրել, ոչնչացրել կուտակումներ, դիրքեր, տեխնիկայի շարասուներ։ Ինչպես պատերազմի օրերին, այնպես էլ հիմա եւ առաջիկայում մենք պատմելու ենք եւ ներկայացնելու մեր կռվող տղաներին, մեր մարտնչող զինվորին, հրամանատարին եւ մեր հերոսներին։ Հովանես Պարաշյանն է զրուցել մեր հրետանավորների հետ։ Պատերազմի աստվածներն են մեր բանակի հրետանավորները։ Նրանցից յուրաքանչյուրի հետ զրույցը մի պատմություն է, Արցախյան թեժ մարտերում ծնված գիտակցական պայքարի պատմություն, հայրենիքը սիրելու, նվիրումի ու հերոսական սխրանքների մասին։ Ամենածանր պահերին միշտ գաղափարը մեկն է եղել՝ հայրենիքը։ Հայրենիքի պաշտպանության համար են կռվել, իսկ բոլորիս հայրենիքն էլ մեզ համար սկսում է ընտանիքներից։ Հենց առաջին իսկ վայրկյանից բոլորիս մտքում միանգամից մեր ընտանիքն է գալիս, մեր սիրելի մարդիկ, ընկերները, իրանց համար ենք միանշանակ կրվել, որ ամեն ինչ լավ լինի։ Արել ենք այն ինչը, որ պետք է անենք ու պարտավոր ենք մենք։ Ինչի համար որ եկել ենք բանակ, ինչի համար որ լույս աշխարհ ենք եկել ու հայ ենք ծնվել, մենք արել ենք այդ։ Ջիվանը, Գուրգենն ու Էդուարդը հրանոթի հրամանատարներ են, պատերազմի առաջին օրվանից մինչև վերջինը եղել են կրակային դիրքերում, իրենց անձնակազմի հետ հաջողությամբ կատարելով մարտական բարդ խնդիրներ։ Այս պահին արդեն մշտական տեղակայման վայրում են, զբաղված պարազինության խնամքով, հրանոթները մարտական կիրառման վիճակի բերելով։ Ամեն ինչ անում ենք, որ եթե էլի ինչ որ գործողություններ սկսեն, մենք ամեն վարկյան պատրաստ լինենք։ Լետանին հենց ինքը իրոքից պատերազմի աստվածն է, որովհետև այդ ամբողջ մարտական գործողությունների շրջանում թե ոչնչացնելը, թե հակառակորդի առաջխաղացումը կասեցնելը եւ այլն ամբողջը կատարվում էր մեր Լետանի օգնությամբ։ Իսկ այժմ մեր օրյա հերոսների քաջության մասին ավելի մանրամաս են, ով ինչ մարտական առաջադրանք է կատարել, ինչպես ու ինչ պայմաններում։ Իմ անձնակազմով հաշվարկից հետ խոցել եմ հակառակորդի զրահատեխնիկա, կենթանի ուժ, գրակային միջոցներ ու հակառակորդի բոլոր պոստերը ոչնչացրել ենք մեր ուժերի սահմաններում։ Պոստեր ենք հետ վերցրել, օգնել ենք մեր պիխոտին, որ առաջ գնա, ոչնչացրել ենք հրետանային նարկոսներ, տեխնիկաներ ենք վերացրել բավականին, ճանապարհ բացող տեխնիկաներ, անձնակազմ, գրոհող անձնակազմ, նու մոտ 200 հոգանոց գրող ենք կանխել մենակ մարդկոցով ու տենց բավականին խնդիրներ։ Շատ մեծ հեռավորության վրա հրանոթով չդիտարկվող, շարժվող նշանակետ, տանկ տիպի նշանակետ ենք խոցել, որը հրետանային ստորաբաժանման խնդիրներում համարվում է բացառիկ։ Հերոսական դրվագների բացառիկ դեպքերն ու օրինակները բազմաթիվ են։ Պատերազմի աստվածները, ինչպես միշտ, ապահովել են զորքերի կրակային հզորությունը, երբեմն նույնիսկ հրետանային կրակի ռեկորդներ սահմանելով։ Մեր հրետանային մարտկոցը աշխատում էր իրենց զրահտեխնիկայի վրա, տանկերի վրա։ Մի կրակային դասակը խոցում էր հակառակորդի հետևակին, իրենց զորքերին, ովքեր փորձում էին մտնել մեր դիրքեր։ Մյուս կրակային դասակը խոցում էր հակառակորդի տանկ, այսինքն երկու հրանոթով մոտավոր 2 րոպե ու կես 3 րոպեում խոցեցին արդեն 13 տանկ։ Հնարավորություն ենք ունեցել 1 կամ 2 հրանոթով կատարել ամբողջ ստորաբաժանման խնդիրը միաժամանակ աշխատելով տարբեր ուղություններով։ Հրանոթը հնարավորություն ունեցել միաժամանակ աշխատել տարբեր նշանակետերի վրա։ Լեյտենանտ Գոր Բաղդասարյանը ռազմական համալսարանի նորավարձ սպաներից է։ Կարճ ժամանակ է, ինչ սպայական ծառայության է նշանակվել, եւ այսօր արդեն ծանր պատերազմի միջով անցած մարտիկի փորձառություն ունի։ Այդ փորձն է փոխել նաեւ Գորի եւ մյուսների տրամադրվածությունը կյանքի ու ծառայության նկատմամբ։ Աշխարհ հայացքը կյանքի նկատմամբ ու կյանքի հանդեպ ըմբռնումը լիովին փոխվել է, որովհետև ունենալով մարտական կորուստներ, մարդը ստիպված է լինում շատ ավելի լուրջ գիտակցել,
թե շրջապատում տեղի ունեցողը, թե պատասխանատվությունը, հոգեբանությունը փոխվել որոշ չափով, անձնակազմի հանդեպ սերը, եղբայրասիրությունն ավելացել, եղելա, բայց այլ ավելի ավելացել։ Առավել եւս հիմա ավելի ուժեղ պետքա պահենք ամեն ինչ, պահենք մեր սահմանները անառիկ, հայրենիքը ավելի թանկ է։ Հիմա հայրենիքը շատ լուրջ արժեք ունի մեր համար, ինձ համար։ Այնինչ արել են տղերքը ու դեռ պատրաստ են անել հայրենի հողի համար, ամփոփում ու ամբողջացնում է փոխգնդապետ Բալոյանը, որն իր անձնական օրինակով է քաջալերել զինվորներին մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ արիության եւ հմտության համար պարգեւատրվելով մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Պատերազմի ժամանակ իմ անձնակազմին փորձել եմ ոգևորել, խնդրի կատարման ավելի լավ ցուցանիշների բերել, ամենաառաջինը իմ անձնական օրինակով ամեն ինչում եւ բացատրելով, որ մեր հայրենիքն է, մեր հողն է, մեր սահմանն է, մենք պետքա պահենք, մենք միջև վերջ պետքա կանգնենք, չենք դադարում ոչ մի վարգան մեր պատրաստության մասին մտածելով, մեր պատրաստությունը կատարելագործելով, իսկ տրամադրությունը կամ տրամադրվածությունը անկումային չի, միանշանակ, այսինքն մենք մեր խնդիրը, մեր պարտականությունները կատարում ենք։ Ճարկային Գևորգյանը, Արմանը, հանդիսանալով նշանառու էլի հայլուն կատարելա իր պարտականությունները։ Հրամանատարը մեկ առ մեկ ներկայացնում է զինվորներին եւ նրանց հերոսական նկարագիրը, ընդգծելով յուրաքանչյուրը կրվել է արիաբար որպես հրետանավոր գործել մարտական վարպետությամբ։ Հակառակորդի կրակի տակ, հակառակորդի անօթաչուների կրակի տակ, նույնիսկ պայթող արկերի տակ անձնակազմը խնդիրը կատարելա։ Քաջարի մարտիկների հերոսական պատմությունների շարքից առայժմ այսքանը։ Զինվորներն աստիճանաբար վերադառնում են բնականոն ծառայությանը, կրկին հավատարիմ զինվորական երթմանն ու առաքելությանը, բայց արդեն նոր էջից պատերազմական փորձով ու հետ պատերազմյան տրամադրությամբ, որ համեմատական ենք ասկացնում միջև մարտական գործողությունների ու մարտական գործողություններից հետո, ակնհայտ երևում է, որ փոխվել են, ավելի լրջացել են, ավելի հասուն են դարձել, ավելի պատասխանատվությամբ են մոտիկանում իրենց գործին, իրենց խնդրին։ Հովանես Պարաշյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։ Այս օրերին երկծանրաբեռնված ռեժիմով է աշխատում գերիների եւ անհետ կուրացների հարցերով զբաղվող հանձնաժողովը։ Այստեղ 24 ժամ 7 օր գրաֆիկով են աշխատում։ Հանձնաժողովում փորձում են հնարավորինս արագ տեղեկություն ձեռք բերել մարտական գործողությունների հետևանքով գերեվարված եւ անհայտ կորած զինծառայողների վերաբերյալ։ Կառույցի աշխատանքներում ընդգրկված են ինչպես պաշտպանական գերատեսչության աշխատակիցները, այնպես էլ կամավոր միացած մեր հայրենակիցներ։ Այս գործընթացում ներգրավված են նաև Ռուսաստանի Դաշնության խաղապահներն ու Կարմիր խաչի միջազգային կոմիտեն։ Կոմիտեից հայտնում են, որ շարունակում են բոլոր ջանքերը գործադրել գերեվարված քաղաքացիական անձանց եւ զինծառայողների արտահանձնումն իրականացնելու ուղղությամբ, պատմում է Ներսես Իվանյանը։ Վաղարաուտից մինչև ուշ երեկո այս սենյակներում ռուսազանգերը չեն լռում։ Հերթով ու համբերատար դժգծի աշխատակիցները պատասխանում են բարձրաձայն ող հարցերին։ Ավելի շատ անհայտ կորածների հարցերով են զանգում, փորձում ենք ինչ-որ մի ձև օգտակար լինել ժողովրդին։ Ուղղորդում ենք մեր մոտ, մեզ մոտենալ տեղեկատվական մեր կենտրոնին, գործող հանձնաժողովին, որպեսզի կարողանանք հնարավորինս արդյունավետ կազմակերպել որոնողական աշխատանքները եւ օգնենք մեր քաղաքացիներին, որ կարողանան գտնել իրենց զինվորին։ Հարևան սրաններում ընդունում, ունկնդրում եւ դիմումների իմ վրա կազմվում են մարտական գործողությունների ընթացքում գերեվարված եւ անհետ կորած զինծառայողների անձնական տվյալները։ Որպեսի հետագայում հեշտ լինի այդ գործերը վերհանել եւ ստուգել կամ ծնողներին ինչ-որ հարցով օգնել։ Հանձնաժողովի կազմում ներառված են թե պաշտպանության նախարարության աշխատակիցները եւ թե հասարակական հիմունքներով որոնողական գործընթացին կամավոր միացած անհատ քաղաքացիներ։ Թարմացվում է գերեվարված եւ անհետ կորած զինծառայողներին վերաբերող տեղեկատվական բազան, համալրվում նոր տվյալներով ճշգրտվում։ Աշխատում ենք ժամը 9:00-ից մինչև 21:00, գիշերը մշակվում են տվյալները, նախապատրաստում են մինչև առավոտյան ժամերը նոր ցուցանիշներ, որոնք ընդգրկում են։ Այսինքն նաև ընդգրկել են քաղաքացիական պետական լիազոր մարմինների որոշ տվյալներ, որ ցնողներ ունենան սպառիչ պատասխաններ։ Որոն ողանձանց տեղեկատվական բազայի համալրման գործում հանձնաժողովին մեծապես օգնում են գերեվարված եւ անհետ կորած զինծառայողների հարազատները, որոնք տրամադրում են լուսանկարներն ու իրենց բարեկամների հետ կապի դուրս գալու ընթացքում ստացած վերջին տվյալները։
մարդիկ ուղղություն են տալիս, ինչ բերենք, ինչ թուղթ բերենք, որ իրանց համար հեշտ լինի աշխատանքը։ Այդ եմ սկսել ընդամենը։ Հա, իհարկե նորություն չունենք, ոչ մի նորություն չունենք, բայց ես ոնց մեղադրեմ ես մարդկանց, ինչու՞ մեղադրեմ։ Ընդհանուր հա բոլորս էլ ծնող ենք, որ բոկվում ենք երեք նախարարության մոտ այնտեղ բղավում են ես, բայց դա արդյունք չի տա, մարդիկ աշխատեն։ Մենք հանձնում ենք, ի շնոր տվյալ կայանս իրազեկում ենք, տեղեկացնում ենք, փորձում ենք մենք էլ օգնած լինենք, որ իրանք ավելի հեշտ գտնեն, բայց հələ որ փոփոխություն չկա, նույն վիճակն է։ Դիակների արտանզման և գերիների վերադարձման գործընթացում հակամարտ կողմից բացի ներգրաված են նաև Ռուսաստանի Դաշնության խաղապահներն ու Կարմի խաչի միջազգային կոմիտեն։ Վերջինս օրինակ, հաշվի առնելով Արցախում ստեղծված հետպատերազմյան իրավիճակը, արդեն իսկ էապես ավելացրել է թե Արցախում գործող աշխատակիցների թիվը, թե հասցեագրվող մարդասիրական օգնության ծավալները։ Մեր գրասենյակներում այս պահին մենք ընդգրկել ենք եւ տեղական նոր ռեսուրսներ եւ մեր պատվիրակները տարբեր մասնագիտությունների ժամանել են եւ աշխատելու են առաջիկա եւ ամիսների եւ նաեւ տարիների ընթացքում, որպեսզի կարողանանք տարբեր ուղություններով արձագանքել մարդկանց եւ իրենց ապրուստի հետ կապված բոլոր կարիքներին։ Ինչ վերաբերում է հանրության լայն շրջանում բուրըն քննադատության արժանացած դիակների արտահանձնման գործընթացի ոչ գործուցիչ տեմպերին, ապա Զառա Ամատունին նկատում է, որ այդ դանդաղկոտությունը բնավ կապ չունի Կարմի խաչի աշխատանքի հետ, որոնողական աշխատանքները կանոնակարգվում և իրականացվում են հայկական և ադրբեջանական կողմերը։ Մենք ներկա ենք տեղերում, մենք ընթացքում, եթե խնդիրներ են օրինակ լինում, մենք քննարկում ենք տեղում, փորձում ենք հարթել, և մենք մասնակցում ենք և ներկա ենք, երբ օրինակ փոխանցում են արդեն մարմիններ արտահանձնում են, որպեսզի այդ գործընթացը հնարավորինս կարգավորված լինի, միջնորդավորված լինի և այդպես ասած ավելի այդպես վստահության հարցն այլ այդտեղ լուծվում կոպիտ ասած։ Դիակների արտանզումից, մարդասիրական օգնությունից և չպետած զինամթերքի հնարավոր վնասների չեզոքացմանը միտված գործառույթներից բացի, Կարմիր խաչը ակտիվ աշխատանքներ է տանում նաև գերեվարված քաղաքացիական անձանց և զինծառայողների արտանզումը իրականացնելու ուղղությամբ։ Հրապարակայնորեն մենք չենք տրամադրում տվյալներ, քանի հոգի ենք մենք այս պահին այցելում, սակայն կարող եմ փաստել, որ հոկտեմբերի կեսերից սկսած առ այսօր պարբերաբար մենք ստանում ենք նոր հաստատումներ կողմերից պահվող անձանց վերաբերյալ, դրանց թվում են և քաղաքացիական անձինք և զինվորականներ, և հնարավորություն ստանալով անմիջապես տեսակցելով այս անձանց փորձում ենք ապահովել նաև հնարավոր պարբերականություն այդ այցերի, մինչև որ կողմերի համաձայնությամբ հստացվի այս բոլոր անձանց վերադարձը իրենց համապատասխան երկրներ։ Հավելենք, որ զոհված և վիրավոր զինծառայողների, անհայտ կորածների և գերեվարվածների վերաբերյալ տեղեկատվություն ստանալու համար կարող եք զանգահարել 8135 և 012 28 89 80 հեռախոսահամարներով։ Ներսես Սիվանյան, Նացական Եփրիկյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում ձեզ ենք ներկայացնում անցնող շաբաթվա մի շարք իրադարձություններ մեկ տեսաշարով և համարոտ։ Նոյեմբերի 27-ին Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանն ընդունել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի վերահսկման նպատակով տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել խաղապահ զորախմբի արագ ծավալման և Լեռնային Ղարաբաղում խաղաղության հաստատման ու պահպանման ուղղությամբ իրականացված մեծածավալ աշխատանքների համար։ Հանդիպման ընթացքում հատուկ շեշտադրվել է գերիների վերադարձի, ինչպես նաև անհայտ կորածների որոնողական աշխատանքների անցկացման և զինծառայողների մարմինների փոխանակման գործընթացի կարևորությունը։ Նշվել է, որ այդ աշխատանքների արդյունավետ կազմակերպման համար Լեռնային Ղարաբաղում ձևավորվել է հատուկ շտաբ, որի կազմի մեջ է մտնում նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Վաղարշակ Հարությունյանի խնդրանքով գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովը ներկայացրել է խաղապահ առաքելության իրականացման ընթացքը և իրավիճակը խաղապահ զորախմբի տեղակայման վայրերում։ Նոյեմբերի 28-ին էլ Վաղարշակ Հարությունյանն ընդունել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Քլեր Մեյթրոյին առաքելությունն ավարտելու կապակցությամբ, ինչպես նաև պատվիրակության նորանշանակ ղեկավար Թրեյ Ռիբոյին։ Հանդիպան ընթացքում պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է, որ հայկական կողմը մեծ կարևորություն է տալիս ռուսական խաղապահ զորախմբի և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության միջնորդությամբ ծույն թվականի սեպտեմբերի 27-ից ադրբեջանա-թուրքական ագրեսիայի արդյունքում Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով ռազմական
գործողությունների ընթացքում զոհված զինծառայողների մարմինների դուրսբերման, անհայտ կորած եւ վիրավորում ստացած անձանց որոնողական աշխատանքներին, ինչպես նաեւ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց ճակատագրերի պարզաբանման եւ հետագայում վերջիններից փոխանակման գործընթացների ուղղությամբ պատվիրակության կողմից ցուցաբերվող աջակցությանը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակի ղեկավարը շնորհավորել է Վաղարշակ Քարությունյանին պաշտպանության նախարարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ եւ հավաստիացրել, որ պատվիրակությունը իր իրավազորությունների շրջանակներում կշարունակի միջնորդական առաքելության իրականացումը վերոնշյալ գործընթացի կազմակերպման ուղղությամբ։ Նախարար Հարությունյանը բարձր է գնահատել պաշտոնավարման ընթացքում տիկին Մեյթրոյի գործունեությունը եւ պատվիրակության նորանշանակ ղեկավար Թրեյի Ռիբոյին մաղթել արգասաբեր աշխատանք հետագա առաքելության ընթացքում։ Ինչպես տղաներն ուժեղային կամքով եւ ոգով ամուր ռազմիդաշտում, այնպես էլ հիմա առողջության համար պայքարում։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում մեր հերոս տղաները ապաքինման ճանապարհին են։ Սակայն այս ճանապարհը որոշ ժամանակ եւ ջանքեր է պահանջում։ Կենտրոնում անում են ամեն հնարավորը, որ ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած մեր տղաները շուտ ոտքի կանգնեն եւ այս ուղղությամբ արդեն իսկ առաջին քայլն արված է։ Շուտով շուրջ 70 զինվորի ապաքինմամբ եւ բուժմամբ զբաղվող կենտրոնում կբացվի նոր պրոթեզարան։ Կենտրոնի գործարկվելուն պես Արցախյան պատերազմում վիրավորում ստացած յուրաքանչյուր զինվոր այստեղ կապակինվի եւ պրոթեզարանից դուրս կգա արդեն ոտքերի վրա կանգնած։ Լաուրա Մամյանի ռեպորտաժը։ Այստեղ կառուցում ենք կեր ժամանակակից պրոթեզարան, գերմանական սարքավորումներով հագեցված է լինելու եւ բացի այդ ունենալու ենք վերապատրաստում ունեցած մասնագետներ։ Ոչինչ չխնայել հայրենիքի պաշտպաններին լիովին բուժելու ու շարք վերադարձնելու համար։ Այս սկզբունքով է գործելու նաև վերականգնողական կենտրոնի նոր պրոթեզարանը։ Կենտրոնի գործարկվելուն պես Արցախյան պատերազմում վերջույթներից զրկված յուրաքանչյուր զինվոր այստեղ կապակինվի ու պրոթեզարանից դուրս կգա ոտքերի վրա կանգնած։ Այժմ աշխատում ենք զինվորների հետ, պատրաստում ենք իրենց պրոթեզավորման, որովհետև դա ևս շատ կարևոր աշխատանք է, որևէ վիրավոր զինվոր չի մնալու առանց վերականգնողական բուժման կամ առանց պրոթեզի։ Հայկուհի Մինասյանի փոխանցմամբ կենտրոնում իրականացվելն է վերին վերջույթների պրոթեզավորում, ինչն անհամեմատ ավելի բարդ գործ է։ Պրոթեզավորման զուգահեռ ստանալու են նաև վերականգնողական բուժում։ Այստեղ լինելու է քայլքի լաբորատորիա, որը որ ամբողջ մարմնի բիոմեխանիկան է կարողանալու թվային պատկերով տալ մասնագետներին եւ պրոթեզավորումը այս պատճառով կլինի շատ ճիշտ։ Առաջին պրոթեզավորվողներից կլինի սերժանտ Ժորա Սողոյանը։ Հադրութում մարտական բնագիծը պաշտպանելիս 19-ամյա զինվորը կորցրել է ձախ ոտքը։ Ասում է, որ պատերազմի ժամանակ առողջական վիճակից ավելի շատ առաջնագծում գտնվող տղաների համար էր անհանգստանում։ Ոնց մտածում էի, առաջնագծում ինչ էր կատարվում, ես խի իմ ընկերներին իմ մասնակցին թողեցի մենակ։ Հիմա ինչ վիճակ է առաջնագծում ու մտածում էի, եթե շուտ ապակինվե ես եթե հասնի տղաներին։ Առաջնագծի տղաների ոգին ոչ մի պահ չի կոտրվել։ Միակ անդարմանելի ցավը Ժորայի խոսքով ընկերների կորուստներ, բայց նույնիսկ դա չի խանգարել, որ միմյանց ուժ տալով կրվեն։ Այդ ուժը մեզ տված էր նրա համար, որ մեր հողը պահենք, որտեղ գիտենք այդ մեր հողը նա, միշտ կանգնեցինք հենց առաջնագծում, չենք վախում ու մի սպասում ենք հրաման, մենք երբենք այդ հալու առաջ։ Մկրտիշն էլ զինվորի տուն է եկել աչ ձեռքի բեկորային վնասվածքով։ Բայրակտրի հարվածից պայթեցրեց մազ մեքենան, որը քաղաքացիական է եւ դրա մեջ գտնվող արկերը։ Այդ պատճառից ես ստացա վիրավորում։ Սկզբում ձեռքը չէր կարողանում շարժել, բայց վարժությունների շնորհիվ հիմա վերջույթի շարունակությունը վերականգնվում է։ Ռազմաճակատ զորը հավաքով էր մեկնել, իր աչքով է տեսել, թե մեր զինվորներն ինչ երանդով էին ոչնչացնում հակառակորդի մեծականակ զինտեխնիկան, առավել տպավորիչ է տոսն է եղել։ Երբ որ հետանու պետը կապ տվեց, ով ինչ հասցնում էր այդ պայն, ով ինչ գործուներ, բոլորը թողեցին եւ այդպես ճշգրիտ հաշվարկների արդյունքում համազարգով խոցեցին տոսը։ Հայկական բանակի սպան Ավետիս Հարությունյանն էլ պաշտպանական մարտեր է մղել ամենաթեժ բնագծերից մեկում՝ ջրականում։ Ընկերներին օգնության հասնելու համար Ավետիսն իր զինվորների հետ մեծ հրոսակախմբի դեմ է մարտնչել, ու հենց այդ ժամանակ էլ թշնամական գնդակը վնասել է ծնոտը։ Ասին համարյա 500 հոգով, ահա մեծ քանակով ու մեծ քանակի ուժերով հարձակվել են։ Ու ես 5 հոգով գնացի, հրաձգության ընթացքում ինձ խփեցի, պարկած դիրքով դիրքավորված կրակում էի։ Գլխի շրջանից աչքիս տակ ես գնդակը մտելա, վզից դուրս եկել։
արդեն լավ է ապաքինվում է։ Հիշում է, գերի չընկնելու համար վիրավորվելիս որոշել էր կյանքին վերջ տալ, բայց զինվորներ օգնության հասել։ Որ ինձ խփեցին, դա մի անգամ զգորա զորխարությունային, խփեցին հարությունային, խփեցին։ Հետո իրան ասեցի, կալցուն քաշի գրանատը տուր, ասի, որ բան չէ, էլի, գոնե սենց էլի, գերի չլինեմ էլի։ Դեռ սկսել է լացնել, լացնել, ես քեզ չեմ թողի, հա։ Նրա խոսքով մեր բանակի բազմաթիվ հաջողությունները հենց զինվորի ու հրամանատարի միասնականության, ընկերոջ համար սեփական կյանքը չխնայող քաջերի շնորհիվ էր։ Պայքարը, որ իրենք մղեցին թուրք-ադրբեջանա ահաբեկչական զորքերի դեմ, ավետիս է հաղթանակ է համարում։ Սենց մի հատ տպավորություն էր ստեղծվել, որ եթե աշխարհում լուբոյ բանակ եթե կառնենք, մենք հաստատ կհաղթենք, էլի։ Մեր բանակը իր խնդիրը մի բան էլ ավել արել է։ Այս պահին վերականգնողական կենտրոնում ստացիոնար բուժում է ստանում ավելի քան 70 զինվոր։ Նոր մասնաշենքի շնորհիվ նրանց թիվը կավելանա ու հայրենական պատերազմում ծանր վնասված կստացած զինվորները լիովին ու ամբողջապես կվերականգնվեն ու ապաքինված տուն կգնան։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուժ։ Քաջ գիտակցելով հայ զինվորի վճարածգինը հայրենիքի խաղաղության և սերունդների լուսավոր ապագայի համար, զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է աշխատանքը։ Կառույցը փորձում է գտնել բոլոր հնարավոր միջոցները հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված և վիրավորում ստացած հերոսների ու նրանց ընտանիքների սոցիալական բարօրության, կայուն և հավասար ապահովագրական հատուցումներ տրամադրելու նպատակով։ Ստեղծված իրավիճակում հիմնադրամի վերլուծաբաններն ամենօրյա կտրվածքով տարբեր տնտեսագիտական հաշվարկներ են անում և փորձում տարբեր սցենարների ներքո գնահատել հիմնադրամի ներուժը։ Այս և այլ թեմաների մասին այժմ կզրուցի մեր գործընկեր Զավեն Մաթևոսյանը հիմնադրամի տնօրեն Վարուժան Ավետիքյանի հետ։ Բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել ենք զինծառայողների ապահովագրության հիմնադրամի գործադիր տնօրեն Վարուժան Ավետիքյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիքյան։ Բարև ձեզ։ Պարոն Ավետիքյան, պատերազմին մասնակցեցին և ժամկետայիններ, և սպաներ, կամավորականներ, ինչպես նաև զորավարի շրջանակում առաջնագից մեկնած քաղաքացիներ։ Այս դեպքում ինչպիսի հատուցումներ են պլանավորված, դրամական ինչ չափեր են նախատեսված այս խմբերի համար։ Տեսեք, զոհվածներին, անհետ կորածներին և առաջի կարգի հաշմանդամներին միանվակ գումարը կազմում է 10 միլիոն դրամ, այնուհետև 200-ից 300 հազար դրամ ամսական։ Ժամկետային զինծառայողների համար նախատեսված է 200 հազար դրամ, ուրեմն պայմանագրային զինծառայողների կամավորների համար 250 հազար դրամ և 300 հազար դրամ արդեն սպաների համար։ Այն միանվակ գումարը նույնն է բոլորի։ Միանվակ գումարը բոլորի համար նույնն է։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներին, ապա միանվակ գումարը կկազմի 5 միլիոն դրամ բոլորին, ապա ամսական 100 հազարից 200 հազար դրամ կրկին ժամկետայիններին 100 հազար, 150 հազար ուրեմն պայմանագրայիններին և կամավորականներին և 200 հազար սպաներին։ Ասեմ նաև, որ 3 և ավելի երեխաներ ունեցողները կստանան լրացուցիչ 100 հազար դրամ, որպես լրավճար։ Համակարգը մշակելիս այնպես ենք մշակել, որ գոնե միանվակ գումարը բոլորի համար լինի հավասար և տարբերակում այնտեղ չենք դրել, թե ուրեմն ինչ աստիճանի զինվորական է, կամավորական է, սպա է, թե ժամկետային է։ Տարբերությունը ամսական վճարների մեջ է և դա ունի իր տրամաբանությունը, որովհետև հավանականությունը մեծ է, որ սպաները կունենան նաև երեխաներ, որպես կանոն ուրեմն ժամկետայինները չեն ունենում, հա, թեև այդպիսի դեպքերը ունենք, երբ որ ժամկետայինները ունեն երեխաներ, սպաները ունենում են նաև ավելի տարիքով ավագ ծնողներ և այլն, այսինքն այդ հանգամանքները հաշվի առնելով կա փոքրինչ գումարի տարբերություն։ Նշեմ նաև, որ թե այս հարց անընդհատ ստանում ենք, նշեմ նաև, որ Արցախի քաղաքացի հանդիսացող մեր զինծառայողներն ու նրանց ընտանիքների անդամները նույնպես կփոխհատուցվեն, հա, նույն չափերով, որով փոխհատուցում են ուրեմն Հայաստանի քաղաքացիները։ Մի փոքր ավելի մանրամասնենք վիրավորների և անհետ կորածների խնդիրը, ինչ հատուցումներ են նախատեսված հենց նրանց համար։ Որպես պետություն, որպես հասարակություն մեր առաջնային խնդիրը տվյալ զինծառայողի առողջությունը վերականգնելն է հնարավորինս։ Առողջության վերականգնումից կամ որոշակի տոկոս վերականգնումից հետո տվյալ զինծառայողը արդեն ստանում է հաշմանդամության կարգ, դա տեղի է ունենում մասնագիտացված կառույցների կողմից, փորձաքննություններ են իրականացում, շնորվում է ուրեմն առաջին կամ երկրորդ հաշմանդամության կարգ։
Հաշմանդամության կարգ ստանալուց հետո է միայն, որ տվյալ զինծառայողը հնարավորություն է ունենում դառնալ մեր շահառուն։ Մինչև այդ ոչ։ Մինչև այդ ոչ, որովհետև մենք չգիտենք, թե տվյալ վիրավոր զինվորը ինչ վիճակում է գտնվում, հա, մինչև նա փորձակնություն չի անցել։ Սոցիալական ցանցերում իհարկե միգուցե ապակինվի եւ հաշմանդամության կարգ չստանա։ Միգուցե իմ գործընկերը օրինակ վիրավորվել է, 3 շաբաթ առաջ է վիրավորված եկել, բայց հավանաբար հաշմանդամության կարգ չի ստանա, կամ կստանա 3-րդ աստիճանի կարգ։ Հիմա իհարկե ինքը չի ստանա որևէ փոխհատուցում, որովհետև 3-րդ կարգի հաշմանդամները, քանի որ համեմատաբար թեթև է եւ առողջությանը խոշոր չափով վնաս հասցված չէ, ապա նրանք չեն հանդիսանում մեր շահառուներ։ Դրա համար կարևոր է, որ հաշմանդամները բուժվեն, հնարավորից բուժվեն, այնուհետև ստանան կարգը եւ դառնան մեր շահառուն։ Իսկ օրինակ ինչ հատուցումներ են նախատեսված այն ընտանիքների համար, ովքեր ունեն մեկից ավել զոհ։ Ընտանիքում կա 2 զոհ։ Յուրաքանչյուր զոհը ստանում է առանձին։ Այսինքն, եթե ենթադրենք մենք ունենք այդպիսի դեպքեր, հայրը եւ որդին կռվել են, երկուսն էլ մահացել են, յուրաքանչյուրի համար առանձին։ Այսինքն, տվյալ ընտանիքը, ենթադրենք հայրը, որդին կռվել են, ունեցել են կին կամ մայր եւ 2 երեխա եւ կին, հա։ Այս դեպքում մայրը, իրավահաջորդ հանդիսացող մայրը, կինը, զոհված որդու եւ երեխաներ հանդիսանան մեր շահառու 20 միլիոն դրամի չափով։ Այսինքն մենք դիտարկում ենք ոչ թե ընտանիքը, այլ դեպքը։ Երկու զոհ, ուրեմն 2։ Չէ՞ որ այդ մարդիկ, որովհետեւ խնդիրը հետեւյալն է, մենք ապահովագրում ենք նրանց կյանքը կամ առողջությունը։ Այսինքն եթե այդ մարդիկ չկան, իրենց կյանքը զոհել են հայրենիքի, ապա ազգը ընտանիքին, իրավահաջորդներին, ժառանգներին տալիս է այդ դրամական միջոցը որպես կորսված եկամուտի, ապագա եկամուտների փոխհատուցում։ Որտեղ կյանքի փոխհատուցում տեղի չես կարող ֆինանսապես կյանքը փոխհատուցել, եկամուտները բայց կարող ես փոխհատուցել։ Շատ լավ, իսկ ինչպես պետք է դառնալ հիմնադրամի շահառու, քայլերի հաջորդականության մասին խնդրում եմ։ Մինչև պատերազմը Պաշտպանության նախարարության սոցիալական վարչությունն էր կոորդինացնում, հիմա էլ է կոորդինացնում սոցիալական վարչությունը, բայց տեսեք, խաղաղության պայմաններում մենք տարեկան ունենում էինք շուրջ 45 դեպք եւ բնականաբար ավելի հեշտ էր սպասարկել 45 դեպք, հիմա ունենք հազարավոր դեպքեր։ Դրա համար ներգրաված են նաեւ տեղական ինքնակառավարման մարմինները այս գործընթացում, ովքեր աշխատում են ընտանիքների հետ, որպեսզի տեղի ունենա փաստաթղթերի հավաքագրում, որովհետև կարևոր է, որ այս փուլում ընտանեկան, ամուսնաընտանեկան, ավելի ճիշտ, կապերը հաստատվեն, ծնողական իրավունքները, ուրեմն ամուսնական կապը եւ այլն։ Հասկանանք, թե ովքեր են ընտանիքի անդամները։ Դեք հաճախ լինում են ընտանիքներ, ովքեր այդ տիպային ընտանիք չեն, հա, որովհետև հնարավոր է, օրինակ, ընտանիքի անդամներից մեկը ապրում է արտերկրում, ուրեմն պետք է գա կամ լիազորագիր ուղարկի, տեղի ունեցել ամուսնալուծություններ, տեղի ունեցել չգրանցված ամուսնություններ, հայրության ճանաչման հետ կապված հարցեր կան։ Այսինքն, կա որոշակի աշխատանք, որը պետք է արվի փաստաթղթային, ուրեմն այդ փաթեթները պատրաստելու հարցում, այդ առումով օգնում են մեզ մարս պետարանները, իսկ Երևան քաղաքում վարչական շրջանները, թաղապետարանները, այսպես ասած, որոնց աշխատակազմերը վերապատրաստված են եւ օգնում են քաղաքացիներին այդ փաստաթղթերի փաթեթը պատրաստելու, դիումների փաթեթը պատրաստելու ուղղությամբ։ Խնդրանքս մեր բոլոր քաղաքացիներին, լինեն նրանք ուրեմն զինծառայող կորցրած կամ ուրեմն հաշմանդամ կամ վիրավորված զինծառայող, աշխատել ուրեմն իրենց շրջանի տեղական ինքնակառավարման մարմնի հետ, որպեսզի պատրաստվեն այդ փաստաթղթերը, այնուհետև այդ փաթեթը ուղարկվում Պաշտպանության նախարարության սոցիալական վարչություն, ով մեկ անգամ եւս, որտեղ մեկ անգամ եւս ուսումնասիրվում է, կատարում են լրացուցիչ ճշտումներ, որից հետո ուղարկում է հիմնադրամին։ Մինչև այս գործընթացը չանցնեն մեր քաղաքացիները, հիմնադրամը չի կարող փոխհատուցում կատարել, որովհետև մենք երբ որ արդեն մեկ փոխհատուցում արեցինք, գումարը
բնականաբար չենք կարող իջնել, եթե դա սխալ տեղի ունեցավ եւ դա ֆինանսական կորուստ է։ Դրա համար պետք է աչալուրջ լինենք, որ այդ կապերը ամուսնանտանեկան հաստատվեն, բոլոր շահառուները հայտնաբերվեն, այնուհետեւ ուրեմն կատարվի դրամական հատուցումը։ Շահառուներն են ծնողները, հայրը եւ մայրը, զինծառայողի, եթե նա զոհվել է կամ անհայտ բացակայողը ճանաչվել, ամուսինը, տղամարդ լինի թե կին, եւ երեխաները։ Սրանք են շահառուների շրջանակը, շատ հստակ է։ Եվ մենք ամեն շաբաթ մեր շահառուների թիվը լրացնելու ենք նոր շահառուներով, ամեն շաբաթ, մինչեւ որ հասնենք բոլորին։ Երկու բառ կուզենամ ասել նաև անհետ կորածների համար, որովհետև այսօր մեր հասարակությանը մտահոգող թեմա է եւ նաև մեզ մտահոգող թեմա է։ Անհայտ կորած կարգավիճակ, դա իրավական կարգավիճակ է, որը մարդը ձեռք է բերում դատարանի վճռով։ Սա մեր օրենսդրությունն է, սա յուրահատուկ չէ միայն Հայաստանին, ամբողջ աշխարհում էլ այդպես է, ասինքն դատարանի կողմից է ապացուցված համարվում, որ անձը անհայտ բացակայող է։ Մենք այս պահին ունենք օրենսդրական մի խնդիր, որը սահմանում է, որ 2 տարի ժամանակ է պետք, որ մարդիկ, ընտանիքը, այսինքն սպասի, նոր դիմի դատարան։ Հիմա մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ, որպեսզի այդ ժամկետը վերացնենք, այդ 2 տարվա ժամկետը, եւ սահմանենք 3 ամիս ժամկետ, արդեն 1 ամիս անցավ գրեթե, որպեսզի մարդիկ դիմեն, դատարանի կողմից ճանաչվի իրենց այդ զինծառայողը, հա, անհայտ կորած, ստանա այդ կարգավիճակը դատարանի վճռով եւ անմիջապես արդեն գա հիմնադրամ այդ գործը, որպեսզի մենք կարողանանք հատուցում անել։ Շուտով կարծում եմ այդ օրենսդրական այդ փոփոխությունը տեղի կունենա, որով մեր քաղաքացիները կարողանան շատ ավելի շուտ ստանալ այդ փոխհատուցումը եւ չսպասել այդ 2 տարիներին։ Ասեմ նաեւ, որ մեզ աջակցում է նաեւ Փաստաբանների պալատը Հայաստանի, ինչպես նաեւ Հանրային շահերի պաշտպանի գրասենյակը, որը գործում է Փաստաբանների պալատի ներքո, ովքեր անվճար իրավական փաստաբանական օժանդակություն են պատրաստ ցույց տալ մեր քաղաքացիներին, որպես այս գործընթացը լինի հնարավորինս անցնցում եւ անցավ, բայց պետք է անցնենք սրա միջով։ Շատ լավ, այսօրերին դրոշման հիշային պարտադիր վճարներից զատ ինչ համալրումներ են եղել, արդյոք զգալի նվիրատվություններ կան։ Մենք պատերազմի ամբողջ ժամանակահատվածում մինչև այսօր ստացել ենք նվիրաբերություններ, ինչպես ասի, 70 երկրներից, շուրջ 4.5 միլիարդ դրամ, եթե դրամի վերածենք, եւ շարունակում ենք ստանալ։ Ունենք մի քանի նախաձեռնություն, որոնք սկսել ենք։ Առաջին նախաձեռնությունը դա 1-2 դարձնենք նախաձեռնությունն է, որի շրջանակներում գործատուներին առաջարկում ենք բազմապատկել իրենց աշխատակիցների կողմից վճարվող այդ 1000 դրամները կամ դրոշմանիշային վճարները։ Եվ արդեն ամեն օր մենք ունենք տասնյակ գործատուներ, որոնք միանում են այդ նախաձեռնությանը, եւ մեր հետ կնքում են շատ պարզ մի պայմանագիր, որով բազմապատկում են, ոմանք կրկնապատկում են, ոմանք եռապատկում են, ոմանք ավելին։ Կան գործատուներ, ովքեր իրենց աշխատողների հայեցողությանն են թողել, թե յուրաքանչյուր աշխատող ինչքան է ուզում բազմապատկել, եւ իրենք էլ որոշակի առումով սուբսիդավորում են այդ ցանկությունը։ Երկրորդ նախաձեռնությունը, որ ունենք, 1 միլիոն մարդ նախաձեռնությունն է, որի շրջանակներում կոչ ենք արել եւ շարունակում ենք անել, եւ այս հեռուստաեթերը օգտագործելով նաեւ կուզենամ այդ կոչը կրկին հնչեցնել, որ մենք ուզում ենք գտնել 1 միլիոն մարդու ամբողջ աշխարհում, ովքեր որ պատրաստ կլինեն ամսական 25,000 դրամ կամ $50, 50 եվրո նվիրաբերել հիմնադրամին, զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, ամսական կտրվածքով, որպեսզի հիմնադրամը նաև կայուն ստանա այս խնդիրները, որը, հիշեցնում եմ, միայն ու միայն օգտագործվելու է հատուցումներ կատարելու համար մեր զինվորներին ու նրանց ընտանիքներին, եւ որևէ այլ տեղ չի ծախսվելու։ Շնորհակալություն, պարոն Ավետիքյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել էինք զինծառայողների ապահովագրության հիմնադրամի գործադիր տնօրեն Վարուժան Ավետիքյանին։ Կհանդիպենք։
Այս շաբաթ լրացավ Հայաստանի ազգային հերոս փառահեղ զորահրամանատար Մոնթե Մերկունենի ծննդյան 63-ամյակը։ Նա այն առաջնորդներից էր, որ պահեց ու պաշտպանեց Արցախը, կռվեց ու հաղթեց։ Մոնթեի անունը կրող կրթահամալիրի նորեկները ավանդույթի ուժով հերոսի տարեդարձին հանդիսավոր խոստում են տվել՝ հայրենիքին ծառայելու և հողը պաշտպանելու։ Հայաստանի ազգային հերոսին առաջինը ոգեկոչում են գործի շարունակողները մոնթեականները։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն տնօրեն։ Այստեղ ամենակարևորն է հնչում Մոնթե Մելքունյանի կյանքն ու մարտական ուղին վերադարձը հայրենիք ու սխրանքը հանուն հայոց տան պաշտպանության ազատագրման։ Առաջինը ռազմամարզական վարժանի տնօրենն է դիմում ապագա զինվորներին ու սպաներին հայրենիքի պաշտպանության գործում անելիքն անավարտը եւ հայկական բանակի հետագա հաջողությունների գրավականը գիտելիքն ու փորձն է, որը հայ պատանուն կդարձնի անպարտելի մարտիկ։ Մեզ համար ամենակարևոր չափանիշը դա գիտելիքներով զինվելն է։ Առանց գիտելիքի սպան պետք չի մեր բանակում։ Մեզ պետք են օրինապաշտ գիտելիքներ ստացած հայրենասեր մարդիկ։ Ավանդույթի ուժով ու Մոնթեի առաքելությունը ստանձնելու պատրաստակամությամբ այս տարվա նորեկները ստանում են անվանական տարբերանշանները՝ լավագույնները պատվոգրեր գերազանց ուսման համար։ Լավագույնների շարքում նաև աղջիկներն են այս տարվա առաջին խումբը, որն արդեն բարձր ցուցանիշներ է գրանցել եւ աչքի ընկել։ Ավելի հզոր պետք է կանգնեմ իմ հայոց հողի վրա ու պաշտպանեմ իմ հայրենիքը ու խորհուրդ կտամ բոլոր սաներին միշտ սովորեն հասնեն իրենց նպատակներին, ինչպես ես եմ ուզում հասնել իմ նպատակին ու դառնալ հայրենիքի արժանի զավակ։ Այս հարցում օգնում են նաև հասակակիցները, տղաների հետ կրակում են գործնական վարժանքներ անում, զինվորական դասերի մասնակցում։ Գաղափարն ու նպատակը մեկն է՝ հայրենիքն ու հողը միասին են պաշտպանելու։ Խոստում տվեցինք, որպեսզի պաշտպանենք մեր հայրենիքը, մեր լավ սովորելով պաշտպանենք մեր Հայաստանը եւ Արցախը։ Մոնթեին նվիրված հանդիսավոր երթն է կրթահամալիրի բոլոր սաների մասնակցությամբ։ Այստեղից շարժվում են առայժմ խոստում տալու, զինվորագրվելուն պես երթվելու։ Ես, ընդունվելով Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան, հանդիսավոր խոստանում եմ դառնալ հայրենիքի անձնվեր պաշտպան, անմնացորդ նվիրվել ժողովրդիս եւ Հայաստանի Հանրապետությանը։ Խոստանում եմ, խոստանում եմ։ Տղաներից յուրաքանչյուրն է հերոսին պատվի առնում ու անձայն հաստատում, խոստում եմ։ Այստեղից ուղևորվելու են ռազմական համալսարաններ, այնուհետև զինված ուժեր, մարտական բնագծեր։ Իրենց հերթն է արջևում։ Այսօր հերթը մերն է շարունակելու մեր հերոսների գործը, եւ մեր գործը անպայման պիտի պսակվի հաղթանակով։ Վարժանի հատկապես ավակ սերնդի սաներն այս պատերազմից հետո անդրդվելի են դարձել։ Ամեն ինչ անել բանակն ուժեղացնելու եւ սահմաններն ամրացնելու համար։ Հաղթանակն իրենցն է լինելու վաղ թե ուշ։ Միայն այնպիսի մոնթեներով, որոնք այսօր ծնվեցին, Արցախը նորից կլինի մերը, ու վստահ եմ, որ իմ սերունդը, իմ ցածր սերունդը, կրծեր սերունդը իմ հետ, իմ հետևից հավասար գալու է Արցախի համար կրվելու։ Միջոցառումներից հետո մոնթեականների օրը հագեցած կլինի ազգային հերոսի մասին քննարկումներով, ընթերցանությամբ, հայրենիքին նվիրված զրույցներով եւ գլխավոր ուղերձը։ Ամեն ինչ անել հերոսին ու նրա նվիրումին արժանի լինելու համար, որովհետեւ իրենք ընտրել են ճանապարհը դեպի բարձունք։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։